Սահմանադրական հանրաքվեի օրը 3 անձի փոխարեն քվեարկելու համար ԲՀԿ-ական Նարինե Հովանիսյանը դատապարտվեց 500 000 դրամ տուգանքի։ Նրա խնդրանքով ավան և նոր վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատան արագացված դատաքննություն անցկացրեց։ Ի դեպ, նա եղել է 2:37 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի անդամ։ 6 ամսից մինչև 3 տարի ազատազրկում կամ 200-ից 600 000 դրամի չափով տուգանք է սպառնում նաև թիվ 56 մանկապարտեզի տնօրեն Կարինե Ստեփանյանին։ Նա թիվ 1:7 ընտրատեղամասում քվեարկել է Լուսավոր Հայաստան կուսակցության քախորդի անդամ Մալե Թանդիլյանի փոխարեն։ Կարինե Ստեփանյանը ընդունեց իրեն առաջադրված մեղադրանքը և պաշտպանի միջոցով միջնորդեց արագացված դատաքննություն անցկացնել։ Նաև միջնորդություն ներկայացրեց դատական նիստի ընթացքում տեսանկարահանում չիրականացնելու համար, պատճառաբանելով, որ դա արժանապատվության հարց է։ Սակայն դատավոր Դավիթ Հարությունյանը միջնորդությունը չբավարարեց, պարզապես առաջարկեց այնպես նկարել, որ ամբաստանյալը կադրում չերևա։ Գործով դատական նիստը հետաձգվեց մինչև փետրվարի 12-ը, որպեսզի գործին կցվեն մանկապարտեզի տնօրենի դատվածություն չունենալու և խնամքին 3 երեխա ունենալու տեղեկանքները։ Գործով ՎԿ Մալե Թանդիլյանին զարմացնում է այն հանգամանքը, որ ամբաստանյալը միայն հիմա է հիշել արժանապատվության մասին և չի ցանկանում տեսանկարահանվել։ Կեղծելուց առաջ էլ պետք է հիշել արժանապատվության մասին և չկեղծել որևէ քաղաքացու քվեարկելու իրավունք, ձայն և առհասարակ ընտրելու իրավունք։ Նրան այսօր ցավ է պատճառում այն փաստը, որ իր երեխաները հաճախել են հենց այդ մանկապարտեզ։ Շատ ցավում եմ, որ կրթական օջախում աշխատող տնօրենը նման բան է թույլ տալիս։ Փետրվարի 8-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրական իրավունքի իրացմանը խոչընդոտելու վերաբերյալ հարուցվել է 68 քրեական գործ։ 18 քրեական գործեր 21 անձանց վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։ 28 քրեական գործերով 32 անձինք ներգրավել են որպես մեղադրյալ։ 3 քրեական գործով 3 անձի վերաբերյալ կայացվել է մեղադրական դատավճիռ։